Հարգելի գործընկերներ, ես չեմ անդրադառնա Թեկնածուին, Հանրային Ծառայությունների Հանձնաժողովի, այլ խոսեմ այն խնդիրների մասին, որ գտնում են, որ գեր ակտուալ են և այս կառավարությանը ըստ էության չի հաջողվել մեղմացնել այն ռիսկերը, որոնք որ կարող էին մեղմացվեին։ Նախ սկսենք նրանից, որ էներգետիկան դա տնտեսության ողնաշարն է, և Հայաստանը պետք է մենք պատկերացնենք զարգացած էներգետիկ մրցունակ մի երկիր, որովհետև այս առումով էներգետիկան այն ոլորտն է, որ նույնիսկ շրջափակման պայմաններում, սա պետք է մենք հասկանանք, շրջափակման պայմաններում կարող է ինքը արդյունավետ աշխատել։ Հիմա ինչի մասն է խոսքը, խոսք գնաց վերջերս ատոմակայանի, նոր ատոմակայան ունենալու մասին, ես պետք է հետևյալը ասեմ, որ նոր ատոմակայանը դեռևս 12-13 թվականներից ունենալու խնդիրը քննարկվել է, այդպես էլ չլուծվել, Հայաստանը չգտավ ինվեստոր, սկզբից կառուցելու 1000-1200 մեգավատանոց ատոմակայան, հետո 500-600 մեգավատանոց ատոմակայան, հետո դրան փոխանցեցին, որ պետք է փոքր մոդուլային ռեակտորներով ատոմակայան լինի, հատ կարգավոր եք էլ այս վիճակը նորմալ վիճակ չի։ Հարգելի գործընկերներ, և շնորհակալություն, և դրանից հետո այդ գործը սառեցվեց, և մենք գնացինք այն ճանապարով, որ պետք է ռեսուրսը ուրեմն երկարացվի 10 տարով։ Հիշեցնեմ, որ 2016 թվականին լրացավ Մեծամորի ատոմակայանի դեռևս 1982 թվականին գործարկված երկրորդ բլոկի 30 տարին, որտեղ առաջին բլոկը գործարկվել է 76 թվականին և երկրաշարժից հետո նա կանգնել այլևս չի վերաբացվել, հաշվի առնելով 88-95 թվականների կանգառը ատոմակայանի այդ երկրորդ բլոկի, եթե հաշվենք, դա 30 տարի անում։ 16 թվականին կնքվեց համապատասխան պայմանագիր Ռուսաստանի Դաշնության հետ, Ռոսատոմ Սերվիզի հետ, որպեսի 270 միլիոն դոլար, ես չգիտեմ, սրա մասին խոսել են ստեղ թե չէ, վարկ վերցնենք և 30 միլիոն դոլար գրանտ, դրամաշնոր, և այդ ռեսուրսի երկարացման գործընթացը 16-17 թվականից, ըստ էության արդեն այս քաղաքական նոր հեղափոխությունից մեծամասնության կողմից, ըստ էության ձախողվեց, նրանք ուրեմն իրականացումը ավարտին հասնել։ Հիմա բացատրեմ ինչի ձախողվեց։ Այդ ձախողումը պայմանավորված էր ռեսուրսի երկարացման վերանորոգումների ժամկետների ձգձգման հետ։ Հաշվի առնենք այն հանգամանքը, որ վերջի 80-90 միլիոն դոլարը, որ պետք աստանայինք Ռոսատոմ Սերվիզից իրականացնելու, երկու կարևորագույն հանգամանքա, մեկը ատոմային կայանի ռեակտորի ժամանակակից հովացման համակարգը, և երկրորդը դա վերաբերվում է օբժիկին, այսինքն թրցմանը ամբողջ մետաղական համակարգի։ Ես ժամանակին ասել եմ, որ ամենապահանջարկված մասնագիտությունները դրանք բարձրորակ զոդողներն էին, օրական 800-900 դոլար վարձատրվող, որը նաև Բելարուս է հեծեկան էստեղ անել, մենք չունենք այդպիսի զոդողների դպրոց, բայց պետք է ունենանք։ Միտքը այն էր, որ մենք իբր հրաժարվում ենք նոր ատոմակայան ունենալուց, ռեսուրսը կերկարացնենք միջև 26 թվականը, հիմա այլ խոսքը գնում է միջև 31, որտեղ 21-ն է, որը մեծ հարցական է, թե 26-ից 31 լիցենզիա տալու են թե չէ, և հետո էլի կարա ևս մի 30-40 տարի գնա։ Սա աբսուրդ է, ոչ մեկ դուր չի տա, որպեսզի հին տեխնոլոգիայով ատոմակայանը, ինչքան էլ դու վերազինես, վերակառուցես, հանկարծ ևս 31 թվականից հետո, եթե գործի, եթե միջև 31 թվականը մեզ հաջողվի այս ատոմակայանը ունենալ, սա մեծ ես կհամարեմ, որ ինքը որոշակի հաջողություն է, որը դեռևս հարցականի տակ է։ Եվ հանկարծ մենք Ռոսատոմ Սերվիզից, թե ինչա մի միլիոն 2 միլիոն դոլար տուգանքներ կա, հրաժարվում ենք մեր նաև պատճառով, ես խոսել եմ այս հարցը, մենք մեր հանձնաժողովում քննարկել ենք հատուկ, հրավիրել ենք և ատոմակայանի տնօրենին, և Հայատոմ ինստիտուտի տնօրենին, և հանկարծ պարզվում է, որ մենք բյուջեից ենք ֆինանսավորում, բայց արդեն 20 թվականի հունվարի 1-ից այդ 270 միլիոն դոլարի վարկը նստած է էլեկտրաէներգիայի սակագնի մեջ։ Այսինքն այն, որ նաև փետրվարի 1-ից 3 դրամով ավելացել է էլեկտրաէներգիայի սակագինը, սա նաև ոչ միայն, բայց նաև դրա արդյունքն է։ Այսինքն մենք պետք է ստեղ, որ գալիս են, ներկայացնում են, խոսում են, ես չգիտեմ դուք ինչ եք ներկայացել, նաև պետք է ասեք, որ այս նոր կառավարության օրոք ռեսուրսի երկարացման գործընթացը ձախողվել է, ժամկետները ձախողել ենք, սա հստակ է, ստեղ ոչ մի բան արգումենտ, հակաարգումենտ սա չկա։ Հիմա մենք պետք է ունենանք նոր ատոմակայան, թե չպետք է ունենանք, անպայման պետք է ունենանք,
Ո՞տեւ է սատոմական, հետագա ճակատագիր, ես անձամբ քանի անգամ ուրեմն Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովում մեծ վեճ ենք ունեցել, մեր ատոմակայանները մտածեղել են հին տեխնոլոգիաներով ատոմակայանների մեջ, որոնք խորուրդ չի տրվում, որ պետք կալնեն, եւ Եվրոմիության հետ համապատասխան պայմանագրի կնքման ժամանակ մենք ունեցել ենք այսօր արդեն գործում է երկու արգումենտ։ Մեկը, որ կենտրոնական բանկը պետք կալնի անկախ, անկախությունը մեծացնենք։ Երկրորդ, որ այդ ատոմակայանի ճակատագիրը լուծեք դուք։ Այսինքն նոր ատոմակայան մենք պետք է ունենանք, բայց ինչի հաշվին, երբ պետք է բանակցենք, ինչի ենք սա ուշացրել, եւ հենց որ եկել ենք 18 թվի մայիս-հունիս ամսից այս հարցը չենք դրել, սա խնդիր է։ Այսինքն մենք ստեղ անորոշություններ տեսնում ենք, որովհետև ինքը խոսք կարող է գնա միջև 7-8 միլիարդ դոլարի մասին, կախված քանի մեգավատ թզորության ատոմակայանը լինելու։ Հիմա Ռուսաստանը, դուք գիտեք, որ Թուրքիայում, Թուրքիան ատոմակայան չունի, կառուցում է այդ ԱԿՅ միջերկրական ծովի ափին 4200 մեգավատանոց ուրեմն ատոմակայան, որը արտադրելու է 37 միլիարդ կիլովատ, 37 միլիարդը Ստամբուլ քաղաքի ամբողջ պահանջարկը բավարարելու է, եւ մենք ասենք, որ մեր ատոմակայանը արտադրում է ընդամենը 2.7 միլիարդ կիլովատ մաքսիմում։ Դե պատկերացրեք, թե ինչ է, 11000 աշխատող աշխատում են տեղ, ռուսները 20 տարի իրանցնա լինելու, էլեկտրաէներգիային վաճառելու, 20 տարի հետո նոր հանձնելու են Թուրքիային։ Մենք հայ-ռուսական հարաբերությունների տիրույթում չենք կարողացել ոչ նախկինում, ոչ հիմա նենց բանակցենք, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ժամանակին մեր էներգետիկ անվտանգությունը եւ էներգետիկ մրցունակությունը հասցնենք բարձր մակարդակի։ Ձախողվել են նաեւ այլընտրանքային տարբեր ռեժիմներ, օրինակ Իրան, Հայաստան բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի հզորացման հարցը, որտեղ 1 խորհրդ մետր գազ ենք ստանում Իրանից, տեղը տալիս ենք 3 կիլովատ ժամ, եւս 1.5 կիլովատը ձրի մնում է մեզ։ Այսինքն մենք շահագրգռված ենք, որ այդ 500 միլիոն խորհրդ մետր, որ ստանում ենք Իրանից, դարձնենք 1.5 միլիարդ խորհրդ մետր, եւ տեսեք, քանի 1.5 կիլովատ մեզ կմնար ձրի էլեկտրաէներգիա, որ 3 դրամով չենք թանկացնի, կամ ուրեմն էլեկտրաէներգիայի սակագնային կայունությունը մենք կպահենք։ Ոչ, չի ստացվում, արդեն պետք է անցյալ տարի դեկտեմբերին շահագործվեց, 21 թվի դեկտեմբերին պետք է այդ ուրեմն էլեկտրահաղորդման գծերը հզորացվեր, չի ստացվում, մենք ունենք անորոշություններ։ Դրա համար էլ Հրազդանի 5-րդ էներգաբլոկը նաև կանգնել է, որտեղ մենք երբ որ բարտեր ենք անում Իրանի հետ, տալիս է մի խորհրդ մետր գազ, մենք տալիս ենք էլեկտրաէներգիա, կարևոր չի մեր համար, թե ինչ ինքնարժեքով է արտադրվել, իսկ ամենաթանկ արտադրող կայանները դրա Հրազդանի ջեկն ու 5-րդ էներգաբլոկն են։ Այսինքն մեր համար շահավետ էր, որպեսզի մենք տեղից էլեկտրաէներգիան տանք, եւ որովհետեւ նա մնացորդային ձևով է էլեկտրաէներգիա արտադրում եւ բաշխում, որտեւ էլեկտրաէներգետիկական համակարգի օպերատորը Էժանից ամենաթանկն է տանում, եւ վերջում մնացորդն ենք տալի, որ բալանսը պահպանվի։ Բայց եթե 141 օր ատոմակայանը պետքա կանգնի, եթե մենք Արցախից պետքա ստանայինք 330 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա, եթե Արցախը սպառում է 590 միլիոն կիլովատ, որի մեծ մասը ինքը այլևս չի արտադրելու, մենք պետքա տանք, այդ ժամանակ բնականաբար առաջանում է պրոբլեմ, էներգետիկ դիֆիցիտ Հայաստանում եւ ներքին շարժը, ասինքն արտադրող կայաններից դեպի Հայաստանի էլեկտրական ցանցեր Նագրուսկա մեծանում է, շահութաբերությունը ընկնում է, եւ մենք ունենում ենք ռիսկեր բավարար կայունությամբ եւ որակյալ էլեկտրաէներգիա մատակարարելու մեր սպառողներին։ Այսինքն սա մի շղթայ է, էլի։ Այս առումով ես պետք է նաեւ երկու խոսքով անդրադառնամ նաեւ գազի հետ կապված խնդրին։ Այո, գազը պրոբլեմային է, այն պայմանագիրը, որ կնքվել է 13 թվականին, տենց չի, որ դա ի հաշիվ հայ-ռուսական հարաբերությունների ուրեմն թուլացման է լինելու։ Ոչ, մենք մեր ազգային պետական շահերը ստեղ կարող ենք պաշտպանել, որովհետև Իրան Հայաստան գազամուղն էլ է գալիս, Հայաստանի տարածքում մտնում Գազպրոմի բալանս ինքնասպասարկում, եւ այնտեղ գրած է 9% շահութաբերության պահպանում մշտական, այսինքն այլընտրանքային էներգետիկայի ավելացումը էլի ավելացումը միևնույնն է, չի բերելու նրան, որպեսզի Գազպրոմի համակարգի շահութաբերությունը ընկնի, այսինքն ստեղ մենք խնդիր ունենք, սա պետքա պարզ հասկանանք։ Ես երբևիցե չեմ խորշում, ճիշտ է ասելու, որ մենք ստեղ պետքա վերաիմաստավորենք մեր ազգային պետական շահերը, բացարձակ քաղաքական կոնյուկտուրան իմ համար ստեղ ոչ մի նշանակություն չունի, մենք պետքա գնանք գազային եւ էներգետիկ անվտանգությունը մեր պետական ազգային շահերից սպասարկելու ուրեմն հետագա գործառնություններին։ Դրա համար, երբ որ ասում եմ ատոմակայանը խիստ անհրաժեշտ է, որտեղ ատոմակայանը դա միշտ տվել է մեր էներգետիկ պահանջի 40%-ը, սա շատ կարևոր է, եւ իհարկե
Իրան, Հայաստան, Հայաստան, Վրաստան, Վրաստան, Ռուսաստան, էներգետիկ միջանցքի կառուցումը, սինխրոնիզացիան հաճախականությունների, որտեղ մենք իրար հետ կապ չունենք, որպեսզի ճիշտ ժամանակին մենք կարողանանք արտահանենք, ճիշտ ժամանակին կարողանանք ներմուծենք, բայց այս ամեն ինչը, քանի որ ժամանակը սպառվում է, պետք է կարողանանք մենք ճիշտ քաղաքական մեսիջներ եւ գնահատականներ տանք։ Ստեղ էներգետիկայի ինստիտուտ չի, կամ էներգետիկայի, չգիտեմ, ինչ որ մի գիտահետազոտական հիմնարկ չի, ստեղ մասնագիտական հարցադրումները պետք է ճիշտ համադրվեն քաղաքական մեսիջների հետ, բայց դրա համար պետք է էներգետիկ դոկտրինը լինի տնտեսական եւ պետական անվտանգության դոկտրինի հիմքում եւ ճիշտ մատուցվի։ Ես վերջացնում եմ, ես չեմ տեսել, որ ստեղից գան համապատասխան լիազոր մարմնի ղեկավարները այս հարցադրումները ուղեն ձեզ, որովհետեւ կրկնում եմ, սա բանով եմ ասում, գործընկերային, դուք ձեր լիազորությունները ճիշտ որոշումներ ընդունելու պատվիրակել եք մարդկանց, եւ դուք ասում եք դիմեք մեր, ասում եք սրանք գործ չունենք։ Շնորհակալություն, պարոն Մելքում։